Շնորհակալություն մեծարգու փոխոսնակ, հարգելի պատգամավորներ, տրիբունայում նստած հարգելի աշակերտներ, յառուսում ներողություն։ Հա, ասեմ, որ այսօր հաղթելու ենք անպայմանը երկրպագե Հայաստանի հավաքականին։ Հարգելի գործընկերներ, հաշվի առնելով Հանրապետությունում մարզակառույցների սղությունը, առաջարկում ենք Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարությանը հանձնել մասնավորման ցուցակից և հանձնել Ծիծեռնագաբերդի 5 հասեյում գտնվող մարզակառույցը, որը երկար տարիներ ծառայել է հայկական սպորտին ուսումնամարզական հավաքների և մարզումների համար։ Մարզակառույցը ունի ննջարանային մասնաշենք, մոտ 60 հոգու համար երկու մարզադահլիճ, յուրաքանչյուրը 1600 քառակուսի մետր տարածքով, դրանցից մեկը հարմարեցված է գեղարվեստական մարմնամարզության և ակրոբատիկային, որովհետև, ինչպես գիտեք, գեղարվեստական մարմնամարզության համար առաստաղի նվազագույն սահման է գծված, 12 մետրը նվազագույնն է, որպեսզի գործիքները, որ նետում են օդ ելույթի ժամանակ, գուրզը, գնդակը, ժապավենը, օղակը, որպեսզի առաստաղը չխանգարի, համար մի դահլիճը հարմարեցված է դրան, մյուս դահլիճը մենապայքարային մարզաձևերի համար է նախատեսված, եղել բռնցքամարտ, հմշամարտ, ձյուդո, այն անչափ կարևոր կառույց է մեզ համար, որովհետև այդպիսի դահլիճներով այլ մարզահամալիր Հայաստանում պարզապես չկա։ Այդ իսկ պատճառով խնդրում եմ կառույցը հանել մասնավորացման ցուցակից և տալ Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարությանը։ Շնորհակալություն։